Ո՞ր համալսարանից ես։ Ժողից։ Տնտեսագիտական համալսարանից։ Ճարտարապետական։ Եվրոպական։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանից։ Երևանի պետական հնագիտային բժշկական քոլեջից։ ԳՐՍ։ Մանկավարժական համալսարանից։ Ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանից։ Հայաստանի Եվրոպական համալսարանից։ Իսկ դուք գիտեք, որ Երևանում կա մի վայր, որտեղ ապրում են մարզիչի ուսանողները։ Եկեք գնանք տեսնենք։ Եվ այս հրաշք վայրը կոչվում է Ուսանողի տուն։ Ուսանողի տունը կեցության եւ կրթության վայր է այն ուսանողների համար, ովքեր մարզից են, սովորում են որևէ բուհի կամ քոլեջի առաջին կամ երկրորդ կուրսում, սիրում են իրենց մարզն ու գյուղը եւ ցանկանում են զարգացնել այն։ Ուսանողի տանը կան բոլոր պայմանները զարգանալու եւ հրաշալի ուսանողական կյանք ունենալու համար։ Այստեղ ամեն շաբաթ տեղի է ունենում կրթական ծրագրեր, ամեն շաբաթ այցելում ենք տարբեր մարզեր, մասնակցում միջոցառումների։ Եթե հետաքրքրեց, դիր պլյուս եւ ես քեզ կուղարկեմ ուսանողի տան մասին ավելին։